1000 դրամի օրինագիծը ընդունվեց երկրորդ ընթերցմամբ անկախ հնդիմության փաստարկներից, որ այն վտանգավոր եւ բարոյազուրկ նախաձեռնություն է։ Բարի հերոսական իրանց տերմինով դաշտը փչացրին իրանք։ Չէր կարելի այսպեսի բան անել, որտեղ կամ կունեցող մարդը սկսում է հակադրվել եւ եթե առաջ չէին համեմատում, ասենք մարդը ուներ 10 դրամ, ասում էր 5 դրամս դնում են բանակին, 1 դրամս դնում են բանակին։ Հիմա որ դու իրան ստիպում ես, որ իրան 1 դրամը դնի, եղբայր ասում է, լքո գրպանից մի քիչ հանի, հետո արի իմ գրպանը մտի։ Կառավարության ներկայացրած Հայաստանի պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին օրենսդրական փաթեթի իրականացման համար անհրաժեշտ է 10 միլիոն դոլար։ Հայազգային կոնգրեսը գիտի, որտեղից գտնել այդ գումարները։ Մենք ասում ենք տնտեսություն կարգավորի, գողերին մեր հարկային դաշտ, Հայաստանից փողերը դուրս հանողներին, ապօրինի հանողներին կանգնացրու, տնտեսություն զարգացրու և ունեցի ոչ թե 10 միլիոն դոլար, որ խնդիրը պետք է լուծես, այլ 100 միլիոն դոլար։ Թեև ազգային ժողովի քննարկման ժամանակ բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորները բավականին սուր ելույթներ ունեցան, սակայն քվեարկության ժամանակ կողմ արտահայտվեցին։ Հարցի արժեքը այնպիսի գին էր դրված, հա, քվեարկության հայ զինվորին օգնելու, վիրավոր կամ ցավոք սրտի զոհված զինվորի ընտանիքին օգնելու, որտեվ ես չեմ կարծում, որ որևէ մեկի ձեռքը կգնար չքվեարկելու կամ քվեարկելու դեմ։ Սա կարող էր Հայաստանի Հանրապետության պարլամենտարիզմի պատմության մեջ աննախադեպ նախագիծ լինել, եթե իշխանությունը հասարակության մեջ չսպառեր վստահության ռեսուրսը։ Գաղափարը ինքնին առողջ է, գաղափարը ինքնին համախմբող է, գաղափարը ինքնին շատ ճիշտ գրագետ մեսիջներ եւ մոտիվացիաներ է պարունակում։ Ինչու այդպես չեղավ, որովհետեւ չկա վստահություն, իսկ վստահությունը ասելով չի, վստահությունը համոզելով չի, վստահությունը մեդիտացիա անելով չի գալու, վստահություն կամ կա, կամ չկա։ Պատգամավորների որոշ առաջարկներ ընդունվել են նախագծում, սակայն ամփոփող է մնացել 1000 դրամների պարտադիր գանձման սկզբունքը։ Ցանկացած պարտադրանք իր մեջ ունենում է շատ լավ հետևանքներ եւ շատ այն պարտադրանքն է, որ սրանից հետո ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ հատկապես մեր երիտասարդները փոխեն իրենց վերաբերմունքը բանակի նկատմամբ։ 1000 դրամի անունը ստացած նախագիծը ազգային ժողովում կքննարկվի նաեւ երրորդ ընթերցման ռեժիմով։